Ողջույն սիրելի հետևորդներ, ինչպե՞ս եք։ Հուսամ լավ եք։ Մենք այսօր միասին գնում ենք մեր մոտի ռուսական խանութը, քանի որ մի քանի բան ունենք առնելու, ու էլ ուզում եմ ձեզ ցույց տամ։ Մենք հասանք, տեսեք ինչ արևոտ եղանակ է։ Վերարկուս թողեցի մեքենայի մեջ, քան էլ ցուրտ չի։ Դե այստեղի ապրողները գիտեն, ճանաչում են, ովքեր էլ որ օրերից մի օր կգան Սևիլիա որպես տուրիստ և ինչ որ բան պետք լինի, կթողնեմ հասցեն, անունը խանութի, որ պետք եղած ժամանակ գաք մեր Սովետոտայինց խանութը, շատ լավ մարդիկ են, ինչով կկարողանան, ինչ որ պետք լինի կօգնեն։ Здравствуйте! Привет, девчонки! Ну как, вы видели? В 3 ночи закончили выгружать. Она нам сказала 4 палета, а пришло 6 палетов, можешь представить. Հիմա համ ձեզ ցույց կտամ ինչ ապրանքներ ունեն, համ էլ ինչ ենք մենք գնելու այսօր։ Ինչա մեզ հարկավոր, մամ։ Իրենց հա պետք է վերցնեմ։ Այս դրանք եմ ես հավանում, այս Արժեքը 370 է։ Գիտեմ, երևում է, լույս ա ընկնում վրեն։ Այստեղ էլի տարբեր մարկաների կա։ Հետո պետք է վերցնեմ։ Մանի կաշա, չէ՞, ասացիր։ Կաշա, բայց չգիտեմ, Մանիա որը այս դու ուրիշ տեսակի ես, չէ՞, միշտ առնում եմ։ Այս լագմանը ինձ ուրախ Հա։ Պետք է վերցնեմ ձավար։ Ձավար։ Սպասի համար, մեկ էլ հարիսայի։ Երկու հատ կվերցնեմ։ Գրեչկա մի հատ է վերցնեմ, հա։ Հա, վերցրա, այստեղ ես մի հատ ցույց տամ հայկական ապրանքներից։ Art Food-ը, մեր սիրելի, մենք այս մարկան ենք շատ հավանում Հայաստանում։ Միշտ Հայաստանում Art Food-ից ենք օգտվում, հետո Արտենի, էլ ինչ ունենք, Արմենջան։ Արմենջանը, բայց չեմ տեսնում։ Արմենջան։ Հա, փոքր ա գրված, նոր տեսա։ Արմենջանը, հետո էլի արդեն ռուսական պահածոյացված ապրանքներ։ Ստեղ էլի երեք ապրանքներ ստացել են, դեռ չեն հասցրել դասավորել։ Էլ ինչ ունենք այստեղ։ Այս Ճյուշա մարկան լավն ա, չէ՞, իրանց։ Շատ են։ Ճիշտն ասած չենք գնել, չգիտենք։ Այստեղ իրանց արդեն կեղծ ասած չգիտեմ իրենցից որն ա լավ, իր ծնողներս են առնում, չեմ ֆիքսել, բայց որն էլ որ առել են, դուրս շատ ա եկել։ Տարբեր տեսակի, հա, բեյկոնով, կծու, ինչ-որ խառը բաներ ունեն այդպես։ Այստեղ յոգուրտներ, մածուններ։ Հա, հեսա, հա։ Մեզ ձեթ էլ ա հարկավոր, արևածաղիկի։ Հա, այս սրանից եմ վերցնում, բայց ոչ ճաշերի համար։ Սիրում եմ իրա համը սալատների մեջ։ Ճաշերի համար մենք օգտագործում ենք Ձիթապտղի։ Ձիթապտղի յուղը։ Էլ ինչ կարող ենք այստեղից ցույց տալ։ Կոնսերվաները իրենց տարբեր տեսակի։ Արդեն այս վերևի հատվածը այստեղի ապրանքներից են։ Այդտեղ էս մեզ ինչ-որ բան հարկավոր ա։ Էինք առել ամանորին։ Քիչ բան տանք, ընդմիջում տանք, Ընդմիջում տանք, հա։ Այստեղ սառնարանում ինչ ունեն, ունեն աբլիպիխայի հատիկներ, սառեցված, սա Арандано, да? Я так Арандано рոխо. не знала, да. Ոնց էր հայերեն արանդանո։ Арандано как по-армянски. Հապալաս, հապալաս։ Հապալաս։ Կարմիր հապալաս ասամ։ Ճշտեցինք։ Ահա։ Այստեղ, հա, հեսա կվերցնենք։ У вас там нету пирожков. Сейчас, сейчас я гляну, подожди. Там. Գնումները ելել ենք այստեղ, ծանրացան։ Ձեզ մինչև Սվետոտան գնայի կա թարխունի լիմոնադ ներսում, բայց ձեզ ցույց տամ այստեղի սառնարանի ապրանքները։ Ուրեմն այստեղ ունեն լավաշ հայկական, պաղպաղակի հացեր, էլի հայկական, չէ, հայկական չի, ներեք, Հայաստանի դրոշին նման էր։ Կոները, հա, որպեսզի հետո դու ինչ-որ բան լցոնես մեջը, հացեր, սև, տարբեր տեսակի պանժիկներ։ Այստեղ արդեն պելմենիների տեսակներն ա, տարբեր չափսերի, ֆիրմաների։ Խինկալի երկու տեսակի ունեն։ Չենք գնել, չգիտեմ, անկեղծ ասած, խինկալին լավն է թե ոչ, բայց պելմենի շատ ենք գնել, ոնց որ սրանից, չէ՞, հա։ Սրանք են շատ լավը։ Էն ինչ կարող ենք ցույց տալ, այն կողմում պաղպաղակներն ա։ Հեսա տեսեք, հացով մեր մանկության պաղպաղակները, այստեղ նորից հացով պաղպաղակներ են, այս բաժակով տարբերակներից էլ կան։ Ինչ կարող ենք ձեզ ցույց տալ, սա չգիտեմ ինչ ա, անկեղծ ասած, լավ, ինչ կարող ենք ցույց տալ այստեղից, ունենք արդեն հայկական գինիների տեսականի, նաև վրացական, ռուսական, այսպես խառը ունեն ամեն ինչից։ Գները վրան փակցված չի, երևի կասայում պետք է հարցնել։ Չկա ոչ մեկի վրա։ Ունենք սպիտակ գինի, կարմիր, մալինայի ինչ որ այնտեղ համով կա։ Սև քիշմիշի։ Հա, այսի սև մեկը ծիրանի ա։ Մոշի, մալինա, ազնվամորի։ Ազնվամորի, այս մեկի անունը ինչ էր, մոռացա հայերեն, սերկեֆիլ, մոշ, ծիրան։ Այս վերևինը, երևի, հա, վրացականն է։ Տեսքից զգացվեց։ Ներքևն էլ արդեն կան շամպայներ, հիմնականում այս վերևի մասն էլ կան, արդեն էս ոնց որ առանձնացված է ավելի, Այստեղ հայկական հայկականի անկյուն ա, անկյուն ա, հա։ վրացական։ Վերևի հատվածներում արդեն տարբեր խառն են մի քիչ։ Այստեղ ունենք ուրեմն քաղցր ձողիկները, տարբեր տեսակի թխվածքներ, Այստեղ պատրաստի բիսկվիտի լիստեր։ Այստեղ չգիտեմ ինչ որ մրգային պեչենիներ են։ Մենք չենք սիրում այդպիսի բաներ, դրա համար չենք գնում։ Ունենք արևածաղիկ։ Բոլոր վերցնենք, այ արևածաղիկ։ Պետք է մեզ։ Ճիշտ ասած, իրանք մի հատ Կիլոյով չունեն։ Չգիտեմ։ Մի հատ դեղին տուփովը ունեին, լավն էր, բայց էսի չի, ուրիշ մարկայի էր։ Բայց հիմա չեմ տեսնում։ Ու գները տեսեք, օրինակ սա 3,25, այս քանիշն է, չգիտեմ։ Այս մեկը ուրիշ է արդեն, 3 եվրո է։ Ու տարբերությունը երևի այս մեկը աղով է, այս մեկն էլ մենագրված է սայրամնի, հա։ Նույն գինն է, ուղղակի մեկը աղով, մեկը առանց։ Ահա, այստեղ էլի արդեն տարբեր տեսակի պեչենիներ են։ 3,25 է արժեքը այստեղ։ Սրանք ես հիմնականում ասում եմ, որովհետև մտածում եմ, որ լույս ընկնում է վրան, դուք չեք տեսնում։ Այն ինչ կարող ենք ցույց տալ այստեղ պրյանիկների սեմիչկա, չգիտեմ որն է լավ։ Մեր մշտականից որ առնում ենք, չկա, փոխվել է։ Այստեղ արդեն պրյանիկների տեսականի է։ Ուրեմն ես սիրում եմ, որ այն լինում է խտացրած կաթով, որ միշտ առնում ենք, բայց պրյանիկները։ Հա, բայց ոնց որ էլ դրանցից չեն ստանում։ Մեդավիկ պրյանիկ ա, այս էլ 260 ա, նույնն է արժեքը։ Հələ, վերցրա, եթե դի լավն ա։ Պիկոս ասվածը մեր մոտի։ Սա բարձրացնեմ, այս վերևի գինիներն էլ տեսեք։ Կայ շուշկի, այո, շուշկի։ Ինչ ասացի, բայց։ Պիկոս ասիր։ Ստեղի ասած, այստեղ պիկո են ասում, բա։ Ռուսերենով։ Շիշկի ա, ստեղ պիկոս են գրել։ Դա վրա են գրած, Սուշկա։ Որն է։ Ստեղ ինչ ունենք։ Մենք առնում ենք, էս էլ լավ է, թե էս։ Պստիկ ա համով կլին, որտեվ էդի ինչ որ բանով ա։ Չէ, էս ենք միշտ առել, կայ լավն է։ Հա, բայց էսի ուզում եմ ասեմ, էս մի հատ սև սերմի համ ունի, իսկ էս մակն ա, կակաշ։ Իսկ էնի բանն ա, անունը ինչ ա։ Այստեղ ուրեմն ինչ ունենք։ Հալվա ունեն այստեղ։ Էլ ինչ կարող ենք ցույց տալ, աղի ձողիկներ։ Շատ ժամանակ ա արդեն չեն ստանում, ամ խտացած կաթի համով։ Նկատել եմ, որ էլ ինչ կարող ենք ցույց տանք, արդեն էս զեֆիրներն են, մամայի սիրելի։ Մամ, զեֆիր ուզելու ես։ Զեֆիր։ Զեֆիր։ Մամ, զեֆիրների տեսականին են, տարբեր համային։ Ու արդեն այստեղից այն կողմ, արդեն այստեղի ապրանքներն են հիմնականում։ Տեսեք, չիպսեր, տարբեր տեսակի։ Մեզ պետք չի։ Չէ։ Էլ ինչ ունենք մենք գնելու։ Այստեղ էլ պրյանիկ, այս մեկը կար, որ դարչինով էր, ես դարչին չեմ սիրում։ Սիրելի հետևորդներ։ Էսի, բայց ինձ թվում է դարչինի համով էր այս մուգը։ Եթե չեմ սխալվում։ Կաթով է վերցնել։ Դե ամենալավն է իմ կարծիքով, չգիտեմ։ Ահա, այստեղ էլ չոկոպին, մի խոսքով։ Այստեղ ունենք կոնֆետների տեսականին չայերի։ Հիմա այստեղ ձեզ ցույց տամ, տարբեր տեսակի իրանք ունեն։ Քանի որ ես շատ սիրում եմ, հիմնականում ձմռանը շատ եմ օգտագործում, այստեղից էլ կան տարբեր, որ ես հավանում եմ ու միշտ գնում եմ, սրանք են շատ լավը։ Մեկ էլ այս վերևից ուրիշ տեսակի, որ փորձել եմ, հիմա այստեղ չկա, որ ցույց տամ, բայց այդ վերևիներն էլ շատ լավն են։ Հետո ունենք այստեղ արդեն թռչնի կաթ, 6,50 այս տուփը, ներկաներ, արդեն կիլոյով արդեն կոնֆետներ ռուսական, տարբեր տեսակի, օրինակ 16 եվրո է այս սրա կիլոն, չգիտեմ, ձեզ ծանոթ է, սիրում եք, սա է շատ համով, փորձել ենք, այս տարի Նոր տարվան բերել էին մեզ, որ եկել էին մեր տուն հյուր, Սվետոտա ենք։ Այստեղ ինձ էլի ջրային համերով, խոսքով, հետո էլ ինչ ունենք այստեղ, նորից արդեն տեսակները։ Այստեղ էլ այս կրովկա կոնֆետներն են տուփերով, հայկական կոնյակները արդեն այս ավելի թանկարժեք խմիչքների մասը բնականաբար արդեն գտնվում է կասային մոտ։ Այստեղ ձեզ ցույց տամ հայկական կոնյակների տեսականին, ուրեմն ունենք այստեղ Մանեն, 26,50 է արժեքը, ունենք նաև Սարիցա Տամարա, 19,50, ունենք Արարատ կոնյակը, 7 տարեկան, 42,50, ունենք 10 տարեկան Արարատ, 46,25, հետո Old Armenian, 23 եվրո, Ակրոդիտը և արդեն ուրիշ, չգիտեմ ինչ է այս նոր տես խմիչքը, բայց գրած է, որ 0% ալկոհոլ ունի իր մեջ։ Ցույց տամ այստեղ արդեն ուրիշ խմիչքներ են, ռուսական օղիներ կան շատ, տարբեր տեսակի։ Արագ ձեզ ցույց տամ, հա։ Այստեղ էլ ունենք վիսկիների տեսականի։ А чего правда, что сегодня не делать? Այս ծխեցված դորադա է։ Այս մեկը ինչ է, պապ։ Скумбрия. Սկումբրիա։ Այս դորադա է, так. Այս հարցերից պապան հասկանում, ես տենց շատ սիրահար էլ չեմ, բայց ուզում ենք ձեզ ցույց տանք։ Հիմա ձեզ ցույց տամ, իրենց սառնարանում ունեն օրինակ սպիտակ կալմար, կարմիր։ Սրանց անունները հայերեն ոնց կլինի կամ ոնց կարող ենք բացատրել։ Ստավրիդա է, ռուսերեն ասեմ, մոտավորապես ով գիտի, մանր ստավրիդա է։ Ոնց որ այն ժորտի պալասատիկ է տիպի փոքր ձկները որ կան գարեջրի հետ։ Իսկ լրիվ գարեջրի համար է։ Այդտեղ ունենք արդեն իրենց կարակներից, Կարմիր մարինեցված ձուկ, հա, ասենք, ճիշտ եք ասում, մարինեցված ձուկ են որ։ Մարինացված, հա։ Հա։ Իկրաները, իկրաների տեսականին, պանիրների։ Կարմիր խավիար էլ ունեն։ Ստեղ էլ արդեն տնտեսական բաժինն է, ունեն։ Мороженое поснимала? Да, конечно, это первый я бы. Так, ու ստեղ ունենք արդեն գրիչների տեսականի, մատիտներ, արդեն մաքրելու պարագաներ են, խնամքի, տեսեք, արագ ցույց տամ ձեզ, շամպուններ, արագ, թռուցիկ դուք տեսնեք, քանի որ հիմնականում ավելի հետաքրքիր է, հա, ինչ կա ռուսական, օրինակ ունենք ստեղ ավելներ, չգիտեմ ում ա պետք գալիս, այստեղ ով ա օգտագործում, բայց եթե հետաքրքրում ա կամ պետք է գալիս, իմացեք, որ կա ռուսականում։ Սա, եթե չեմ սխալվում, ռուսական բաղնիքի տեսել եմ, հետո նոր կարդացի, ստեղ գրված է Այսկովա ռոբլե պարա սաունա։ Սաունայի։ Սաունայի համար։ Ամեն ինչ ունեն, տեսեք, ժողովուրդ ջան։ Ստեղ ունեն իրենց ժուրնալներ, հա, երեխաների համար ինչ որ գրքեր, բառախաղեր, հա, օճառների տեսականին, սա ռուսական է, հա, ռուսական են։ Ինչ կարող ենք ցույց տալ, մի րոպե, այս հատվածը արագ ցույց տամ, մամ, ես դիմացինը ցույց չեմ տվել։ Կրեմներ, բաղնիքի պարագաներ, ամբողջը հեսա ներքևի հատվածում էլ կա։ Իմ կարծիքով բավականին մատչելի է։ Չգիտեմ, գրեք հատվածներում, եթե դուք ապրում եք դրսում, ունեք ռուսական խանութ, ձեր կարծիքով մատչելի է մեր ռուսականը, թե ավելի մատչելի է ձեզ մոտ։ Իմ կարծիքով այստեղինը ավելի մատչելի է, չգիտեմ։ Դուք կասեք արդեն, ուրեմն դեպ խորոված անելու սարք է, էլեկտրական։ Մաղալի վրա են դնում, հա, պտտվում է։ Բայց մեզ պետք չի գա, քանի որ պապան սարքել է իր սեփական մաղալը, հա, ունի շամփուրները։ Սվետան նվիրել է, նվիրել է մեզ, հա։ Ծննդյան օրը նվիրել։ Նվիրել է, բայց դե, հա։ Մենք կգնանք մոտ օրերին այգի, խորոված կանենք միասին, ցույց կտանք ամեն ինչ, կտեսնեք։ Այստեղ ունենք արդեն կավից ինչ որ մեծ ամաններ, հա, չգիտեմ ինչի համար է նախատեսված, ասենց ռուսական բաժակներ։ Ամանների մեջ կարելի է բորշ ուտել։ Դե իրանց, չգիտեմ իրանք ոնց են բան անում։ Այստեղ ունենք ուրեմն փակ ապակու մեջ ունենք մի փոքր հուշանվերների, հա, հատված։ Այմ այստեղ մատրյուշկաներ, ռուսական կարտեր, չգիտեմ երևում են։ Մի քիչ շողք կանգնում վրեն։ Այստեղ ինչ որ տան հոտերի, չէ, չոփերի համար է նախատեսված։ Բաժակներ, ես ռուսերեն գիտեմ, բայց այդքան լավ չէ։ Հա, այստեղ հոֆարներ, մի րոպե էս հատվածը ցույց տամ։ Լոտոն ո՞ր մասում էր, մամ։ Հեսա լոտոն կա ռուսական։ Չտեսա, հա։ Այ տես, այս էլ ռուսական լոտոն է իրենց։ Հոֆարներ, այստեղ ինչ-որ չինական սուվենիրներն են, հայլիներ են սրանք։ Սա զարդատուփ է, մեծ մատրյուշկա է։ Հետո այստեղ հավելյալ ունենք արդեն այս տարբերակը, տան մեջ խորոված անելու մենք ունենք, նվեր ենք ստացել, թե գնել ենք, իրենք չեմ հիշում։ Նորից նվեր ենք։ Նվեր ենք ստացել, Սվետոտան մեզ նվիրել է նաև այս սարքից։ Ճիշտ է, ինքը շատ փոքր է, բայց շատ հարմարավետ է, հա։ Տան պայմաններում, քանի որ մենք ապրում ենք շենքում, հնարավորություն չունենք, հա, մեր հայաթում անել խորոված, պետք է գնանք այգի։ Տան պայմաններում շատ հարմարավետ է այս սարքը ունենալը և օգտվելը։ Բայց իհարկե շատ ժամանակ, հիմնականում որ հիմա արդեն սեզոնն է խորովածի, շատ ժամանակ արդեն այգում ենք անում, որ ձմեռն է հիմնականում շատ պետք գալիս, ամառը այդքան չենք օգտագործում։ Ունենք մսաղացներ, հին, հիշեք, որ տատիկները տոլմա էին սարքում կամ, չգիտեմ, միս էր պետք աղալ, կեսից մեզ էին հանձնում այդ գործը։ Ես արել եմ։ Համար նախատեսված այս քերիշները, այս ավելի բանա, ոնց որ դառնա։ Կամ ծանոթ այն ոնց որ ունա տեսած լինեմ, տատին ունեցած կլինեմ տենց։ Ցույց չեմ տվել, ունենք այս պելմենի պատրաստելու այս հարմարանքը, ինքը երկաթից է, մենք, եթե չեմ սխալվում, տունը ունենք, մեծ է ավելի, հա։ Կար ժամանակ, որ մաման սարքում էր ինքն իր ձեռքով, բայց հիմա ժամանակի առումով չենք սարքում, հիմնականում եթե շատ պետք է լինում, գալիս ենք միանգամից այստեղից պատրաստ։ Կարծիքով ամբողջը ցույց եմ տվել, սիրելի հետևորդներ ջան, գրեք ձեր կարծիքը մեկնաբանությունում, ձեզ դուր եկավ մեր ռուսական խանութը։ Երևի թե այսքանը, մենք հիմա կատարենք մեր գնումները, վերջացնենք ու գնանք տուն։ Պաղպաղակը վերցնենք։ Ամենահամովը իմ կարծիքով սա է։ Սպիտակ։ Մանկություն հիշացնողը։ Սպիտակ կարիճներ էլ կան այստեղ։ Свет, это тоже белый? Это белый пломбир. А. Тот сливочный. Сливочный сливок. А. Это сливочный, то белый пломбир, да. Այս լխված է։ Միշտ այս ցանցից ենք առնում։ Ինչպես տեսաք, խանութը շատ դասավորված է, մաքուր է, կարևորը։ Մոտենանք կասային, որ Или 600. վճարենք արդեն։ Սկզբից գալիս ենք ավելի ծանր բաները, հա, բավարարել բանը։ Արդեն թեթև բաները ընտրենք։ Բավականին է շոգ է, չէ՞։ Դե ես շարժվեցի, շոկեցի։ Մանինը։ Կվճարենք քարտով։ Спасибо։ Այդպես։ Нет։ Այստեղ պահեմ, հա, որ չգիտեմ, մյուս անգամ վրեն։ Ընդհանուր այս ամենի համար վճարեցինք 44 եվրո 35 ցենտ։ Չգիտեմ, եթե լավ չի երևում, տունը որ գնամ մոնտաժեմ, կտեսնեմ, եթե լավ չի երևում, նկար կտեղադրեմ, որպեսզի ավելի մոտիկից տեսնեք։ Հիմա տուր բռնեմ, այս մեկը ես կարամ։ Спасибо вам за всё։ Եկեք բռնի, չասեմ սիրելի հետևորդներ, մենք հիմա ասում ենք Սվետոտային, բարձրացավ վերև, գա, հաջողանենք ու արդեն գնանք տուն։ Пока. А пиво с ним? А, вот этот нет. Այստեղ էլ գարեջրի տեսականիներն են իրենց։ Հիմա բարձրացնեմ ցույց տամ, այստեղի մարկաներն են, սա ռուսականն է, գերմանական, էլի ռուսական, այստեղ էլ մեծ չափսերով լիտրանոցներ ունեն։ Ահա, այստեղ էլ արդեն սոկերն են, ցույց տամ։ Ահա։ Это что там у вас? Фрути фреш, боржоми, рево. Կես մասն էլ այնտեղ էլ սառնարանում չի։ Այստեղ էլ իրենց արդեն ծամբյուղներն են, երկու տեսակի ունեն, մեկը ձեռքի, մեկն էլ արդեն հակերով։ Спасибо, моя родная. Все, посмотрим, как ты там сделаешь красиво. Ցույց տամ։ А хочешь снять? Я сейчас кину, они будут, и вдруг увидят это, а потом штраф будет. Что? Если кушать дашь, штраф будет. А то на видео если это, да. Хотела голубям кинуть кушать, а потом они слетают. Այստեղ ցույց տամ Կոմբինի մարկետ։ Սիրելիներս, մենք եկանք տուն, սրճեցինք, գնումները տեղավորեցինք, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմել լայք։ Կհանդիպենք արդեն հաջորդ վլոգում։ Ցտեսություն։